Մեկ հատ։ Armenia Today լրատվական կայք, Արաքս Ասմոջյան, տիկին Անդրեասյան, հիմնական հարցս Ծիծեռնակաբերդի հուշահամալիրին է վերաբերվում։ Ուզեի ճշտել, թե նորոգման աշխատանքները որ կետից, երբանից կշարունակեք, ինչքան գիտեմ, հոկտեմբերի վերջից կանգ է առնված, չէ՞, կամ մասնակի են նյութերը։ Չէ, ձեր տեղեկությունները չեն համապատասխանում իրականությանը։ Ես ամեն շաբաթ ինքս լինում եմ հուշահամալիրում, վերջին անգամ եղել եմ դեկտեմբերի 30-ին, դեկտեմբերի 31-ից հունվարի 4-ն են աշխատանքները դադարեցվել և հունվարի 5-ից վերսկսվել են, իսկ ձեր նշված ամբողջ ժամանակահատվածում աշխատանքները ընթացքում են եղել։ Շատ լավ, շնորհակալ, տիկին Անդրեասյան, հարցս ավելի շատ վերաբերում էր նրան, թե արդյոք բաց կլինի հուշահամալիրը ապրիլի 24-ին այս տարվա, այսինքն այցելություններ հնարավոր է լինեն, Հուշահամալիրը այսօր էլ է բաց և որևէ օր չի փակվել և հուշահամալիրը բնականաբար մեծաքանակ մարդկանց համար էլ, հուշահամալիրը, թանգարանը բաց են և որևէ օր և որևէ ժամ չեն փակվել։ Դրանք չեն փակվելու որևէ օր և որևէ ժամ, այդ թվում նաև ապրիլի 24-ին։ Ինչ վերաբերում է, եթե ձեր հարցը ուղղված է նրան, որ արդյոք այս պահին սկսված աշխատանքները ավարտին հասցված կլինեն, այո, և դրա համար այնտեղ արվում է անհրաժեշտ ամբողջ աշխատանքը։ Մենք արդեն սկսել ենք երեք մույթերի քարե սալերի տեղադրման աշխատանքները, այդտեղ բնականաբար լրացուցիչ մասնագիտական քննարկում տեղի ունեցավ այն պահին, երբ որ արդեն սալերը տեղադրվում էին, և կարող եմ վստահաբար ասել, որ մասնագիտական հանրույթի հետ ամենահնարավոր մասնակցային ձևաչափով քննարկվելով աշխատանքները արվում են, արվում են պատշաճ որակով և իմ ամեն շաբաթյա այցելությունների ժամանակ ինձ հետ են նաև մասնագետներ և ես յուրաքանչյուր այցի ժամանակ առանձին անդրադառնում եմ մասնագիտական հնարավոր դիտարկումներին ու պետք է ասեմ, որ որևէ մտահոգություն մեր քաղաքացիները կարող են չունենալ։ Հուշարձանը այսօր էլ բաց է, ովքեր ուզում են այցելել, ապրիլի 24-ին էլ սկսված աշխատանքները ավարտված կլինեն։ Տիկին Անդրեասյան, իսկ հայց ներկայացրել եք դատական, հայտարարել էիք, որ որոշ Այո, ներկայացրել եմ, մնացածը ինչ փուլում է հիմա։ Նախարարությունը ներկայացրել է համապատասխան հայց, այդ տեղեկատվությունը հասանելի է Դատալեքս համակարգում, քանի որ դատական գործընթաց է, ես որևէ մեկնաբանություն ինքս կգերադասեմ չտալ, իմ պահանջը այդտեղ արտացոլված է և ես այդ մասին առիթ ունեցել եմ ասելու, որ զրպարտության, միտումնավոր ապատեղեկատվության և մնացած բոլոր հանգամանքների համար մարդիկ պետք է բնականաբար պատասխան տան, ինչը ես ակնկալում եմ, որ մեր դատական համակարգը կքննի և վճիռ կկայացնի։ Ես ներողություն եմ խնդրում, մեկ փոքրիկ հարց։